Ողջույն հայերջան։ Ողջույն Արցախ։ Այդ դրոշը, հանի, դրոշը հանի։ Ողջույն հայ մանակ։ Ես կարճ եմ խոսալ։ Ես բնիկով Արցախցի եմ, Ադրուտի շրջանից, Ազյող ուղղից, բայց ուզում եմ մի քանի բան ասեմ։ Նայեք, մեր իշխանավորներ ինչով են վախացնում մեզ։ Ամեն օր ասում են, մենք դաշնակից չունենք, բանակը չունենք, ժողովրդի ժողովրդ չի, էս չունենք, այն չունենք, մտածել ենք, որ մի հատ ինստիտուտ ունենք, այդ էլ ինստիտուտը չունենք, ում նկատ ունեն բանակի մասին։ Այն բանակին, որ կրվել է ռուսների դեմ, Թուրքիայի դեմ, Պակիստանի դեմ, Իսրայելի դեմ, սահմաններ փակա եղել, պայեսներում կիսատպրատ դատարկ։ Այսինքն 2.5 միլիոնոց ազգը կրվել է 5 պետության դեմ, դրանք էլ ասում են, ինչու Բաքու չեք մտել, բայց ձեր սարկած գործ չի էդի։ Դրանք վախացնում են, որ բանակը չունենք, դաշնակից չունենք։ Մենք համ բանակ ունենք, համ դաշնակիցներ էլ ունենք, դաշնակից դուք չունեք, որովհետև նույն Ֆրանսիան, նույն Եվրոպան, նույն միասնական նախագներ, ասում են, այս ճանապարհը, որ դուք ասում եք աղդամի միջոցով բացեք ապրանք մտնի, Ֆրանսիան ասում է, չէ, միայն ու միայն Բելզորով, մերոնք ասում են աղդամի միջոցով, պատկերացնում եք, այսինքն, սկզբից արևմուտքը ում պիտի ստիպին, Ալիևին դա Նիկոլ Պաշինյանին, ում էլ պիտի դրանք, ում համար պայքար են, այդ դրանց համար, որ ասում են, չէ, մեր ճանապարհը աղդամից, դե գնացեք աղդամում ապրեք, մենք դեմ չենք, ես կարամ դաժե իմ ձերքով ձեր չեմատանները հավաքեմ տամցես, գնացեք դեղ, մի հավատեք, որ մենք բանակը չունենք, մեր բանակը մեր հետ է, կամավորներ մեր հետ են, մեր ժողովուրդը մեր բանակի հետ է, ուղղակի մենք պիտի ճիշտ հասկանանք, մենք ուրիշ ճանապարհ չունենք, եթե դրանք մտածում են, որ ստորագրությունով հաղություն են բերելու, սխալվում են, եթե դու ուշ չունես, ու ստորագրությունը ոչ մի բանին չի ապահովում, մանավանդ, մենք չենք կիսում այդ իրանց գաղապարներ, որ այլևս Հարաբաղը Ադրբեջանի կազմի մեջ, Արցախը դի Հայաստանն է, ու վերջ, ուրիշ ճանապարհներ չունենք։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։